Պարոն Թորոսյան, երբ ես սկզբում հարցրի, ինչու օրինակ պետական բյուջեից բարձրացվում է նախարարների աշխատավարձը եւ պարգեւավճարները եւ չի ուղղվում դա առողջապահության ոլորտին, դուք ասացիք, որ դեռ մի բան էլ պակասը պետք է ավելանա, խնդրում եմ պարզաբանեք այդ միտքը, եւ տարեսկզբին բարձրացավ ծխախոտի գները, խնդրում եմ ասեք, որտեղ են ուղվել այդ միջոցները, այդ բարձրացված գնի, եւ ինչքանով է դա օգնել ծխելության, այդ ծխելու տեմպերի նվազմանը։ Կներեք, ծխելում լրացում անեմ, էլ եթե օրինակի ծնդունվի, նշանակում է այդ նարգիլը, այդ բոլոր տեղերը փակվելու են, դրանք էլ են փակվում։ Ծխախոտի գները բարձանում են ակցիզի գնի աճին զուգընթաց, որը տարեկան ավելանում է 15%-ով, ու մեր նախարարությունը չի դա, հանրապես կը մեր նախարարությունը ընդհանրապես կապչում 15% աճի հետ, որտեղ եթե կապում ենար, կկրներ առնվազն 10 անգամ ավելի բարձր, ոչ թե 15%, այլ 50%, որովհետև 15% աճը պրակտիկորեն չի ազդում ծխելու ծխողների թվի իջեցման վրա, քանի որ դա ինֆլացիային հավասար կամ մոտիկ աճ է եւ մեծ վեր չի լինում ծխողների համար, չնայած որ գինը ամենալավ գործիքն է ծխողների թիվի իջեցնելու վրա, այսինքն դա մասում, եթե ավելի մեծ աճ լիներ, ավելի լավ լիներ, որպես օրինակ կարող են մեր հարավան Վրաստանում ծխախոտի ակցիզի գինը, որը 3 տարուց լինելու համապատասխանաբար 90 եվրո, այսինքն 40,000, մի քիչ էլ ավել 45,000 դրամ 1000 հատիկի համար, իսկ մեր մոտ լինելու է 10,000 դրամ 1000 հատիկի համար, որպես օրինակ եմ բերում։ Իսկ որտեղ են դրանք ուղղում, դրանք սովորական հարկային եկամուտներ են, Հայաստանում թիրախային հարկեր չկան, դժբախտաբար, այսինքն այս հարկերը բոլոր մնացած հարկերի պես գնում մտնում են մեր պետական բյուջե, որից որ բաշխումը բոլորից ավելի ցածր է, չկա թիրախային հարկ, չնայած շատ երկրներ հիմա ներդնում, օրինակ ես վերջերս բանը միջազգային տրիբունայի ողջը դնում եմ ուղիղ առողջապահություն շրջանցելով վիճակ։ Այնուտես բան չկա, մեր առաջարկները նման բաներ դնելու էլի միաշվել են, հիմնավորելով ընդհանուր հարկային քաղաքականության ուղղությունը, այսինքն մերժողները դեմ չեն, որ առողջապահությունը պետք է ավել փոխվի, բայց դեմ են նման թիրախավորված հարկերի ներդրմանը, որովհետև ասում են մենք երբ կարան նաև այլ օրինակ բնապահպանական ուժերը կարան ուղղեն բնապահպանության պահպանմանը եւ այլն։ Այդ տենց, օրինագիծը ընդունվելու դեպքում առաջին ընթերցումով տարբերակի մեջ բոլոր տեսակի հանրային վայրերը հավասարեցված են եւ 22 թվականի մարտի 10-ին բիզնեսացում ծխելը արգելվելու է, սակայն ազգային ժողովի հետ կապանալություն, որ առաջին երկրորդ ընթերցման ժամանակ որոշ հոդվածների վերաբերյալ քննարկումը դնալու ձեր ասած հարցը այդ քննարկող հոդվածներից մեկն է, եթե այլոն որոշի, ուրեմն երկրորդ ընթերցման ժամանակ փոփոխված տարբերակով։ Հիմա ինչ վերաբերվում է պարգևավճարներին, եկեք հաշվենք, տեսնենք բոլոր նախարարներին ինչքան պարգևավճար են տալիս, եթե մենք համարում ենք, որ նախարարը 1.5 գրամ չի պետք ստանալ, պետք ստանա 170,000 գրամ, ու տեսնենք, եթե դրանով կարելի է լավ նախարար պահել, անկախ ինձնից, նորից եմ ասում, ուղղ գումարը ուղղել այլ ծախսին, որը այնտենց լավ նախարարները կարող են կառավարել, ես դեմ չեմ կառավարելու, պարզապես ես համարում եմ, որ դա հնարավոր չի, եւ պետական հանրային, մենք մի քիչ առաջ խոսում ենք, օրինակ կենտրոնական բանկի, օրինակ վարչության նախագահի ու վարչության անդամների աշխատավարձերի մասին, որ հետաքրքրվեք, դեմ վարում եմ, այդքան ու ավելի շատ եմ ստանում, դրա համար կենտրոնական բանկը բավական կայացած կառուցնա և համանում եմ, որ իրենք բավական էֆեկտիվ են աշխատում։ Ինչու՞ չի կարող լինել, պարոն Թորոսյան, ինչու 500,000 դրամանոց ներողություն իհարկե նախարարը, չի կարող լավը լինել։ Ասում եմ, որ եթե շատ փող չտան, կոռուպցիայով կզբաղվի, այսինքն վճարվում է, որպեսզի նա հանցագործություն չանի։ Կոռուպցիան չի պայմանավորված միայն աշխատավարձով, հարցը որակյալ մոտիվացված կադրերը նույնը պայմանավորված, եւ մենք միゃ խոսում ենք բաների մասին, նախարարների մասին, բայց մեր ամբողջ աշխատակազմը, ամբողջ անխտիր աշխատավարձի էական բարձրացումն է, մենք վարչության
գործի անում, եւ նաեւ եթե կապիկ կա նոր մարդներ գրավելու, նաեւ ձեզ հայտնի մասնավոր ընկերություններից, որոնք որ թվում է թե ավելի էֆեկտիվ են աշխատում, ասեմ դիտես դու ստատված քո պետք է ինշուրանսը դարձնել, մասնավոր ինշուրանսում լավ աշխատում ես, ստանում 400,000 կամ 500,000 դրամ, բարի մենքին են ինշուրանս համակարգը դնում, դե հարցումը ինչքան աշխատավարձ կտաս, դե ասում հաշվում պետք է աշխատող ծեր 50,000 դրամ, ասում ես շնորհակալություն տեսնում, ես ինձ հիմա եմ լավից այսքան մի պետքի պարզացնել այդ հարցը ու բերել միայն նախարարների մակարդակով, ես այն ժամանակ ստանում եմ 570,000 դրամ, հիմա ստանում եմ ես միայն պարգևավիճակով, ես հիմա ունեմ վարչության պետեր, որոնք որ ստանում են 570,000 դրամից ավելի աշխատավարձ, որտեղ պետք է ստանամ որ լավ աշխատեմ, եւ ավելին ասեմ, դա դա շահարկում, ես մինչեւ այս պարգևավիճակների բանս թեման առաջանալը մեր ենթակա հիվանդանոցների տնօրենների բոլորից շատավարձը բարձրացրել, որտեղ 6 միլիարդ դրամ շրջանառություն ունեցող հիվանդանոցի տնօրենը հաստատում է 280,000 դրամ կեղտոտ աշխատավարձ։ Պարոն Թորոսյան, բայց համաչափ չի լինում բարձրացում, օրինակ ուսուցիչները 10% են բարձրանում, նախարարները 1.5-ից 2 անգամ, ինչու՞։ Նախարարները ուսուցիչների աշխատավարձի բարձրացումն են ապահովում, եւ խնդրում եմ մի կապեք նախարարների հետ, փող նախարարները, որոնք որ ավելի կարևոր են հաճախքան նախարարները, ինչքանով որ ավելի դժվար պատահաբանությունների նախարարները դժվարին մեջ։ Վարչության պետը որելի ուսուցիչից բարձրացնում ստանում, բայց այդ վարչության պետը օրինակ քաղաքականությունն է գրում, ոնց անի, որ այդ ուսուցիչների աշխատավարձը մյուս տարի բարձրանա։ Մեխանիզմը մշակում, բանաձևանում, որ ուսուցիչի աշխատավարձը օրինակ ախված լինի աշխատանքային պայմաններից, աշակերտների թվից սկսած, բարձր լեռնային պայմաններով վերջացած։ Եթե մենք ուզում ենք որակյալ կառավարման ապարատ, մենք պետք է ունենանք որակյալ կազմեր, մոտիվացված իրենց համապատասխան ձեռնարկությունով։ Եվ եթե դա պետությունն է, որ պետությունը դա պետք է ապահովի, մասնավոր կորպորացիան, մասնավոր կորպորացիան դա ապահովի։ Եթե մենք ուզում ենք ունենալ այդպես, ապա այս ընդունությունը դա ոչ ճանապարհ չկա։ Ուրիշ բան, որ այս պահին գործող իրավակարգավորումները դեռ թույլ չեն տալիս դա անել, ասենք բանը հաշվարկած բանաձևերով եւ օգտագործումով պարգևավիճարի մեխանիզմը, ես կարծում եմ, որ անցումային շրջանում սա նորմալ է, բայց երբ որ կլինի արդեն հիմա զատերի հանրային կառավարման ապարատի բարեկամների հայցակարգելու, երբ որ մենք մենակ արդեն վերջնական տեսլականի ինչպեսի հանրային կառավարման համակարգի ունենում, վստահ եմ, պարգևավիճարի թեման դուրս կգա եւ ամեն ինչ սպասվում է։ Առողջ նախագիծ արդեն է։